մեզ քաղաքապետարանից ասացին, որ տնտեսվարողների հետ քննարկումներ են անցկացվել, տեղյակ եք։ Ոչ մի բան չգիտեմ ես, ազիզ ջան։ Մենակ գիտեմ, որ իրանք ոնց ուզում են, նենց շա։ 50 ընտանիք մնաց անգործ։ Ինչ պետք է անեն դրանց։ Անգործ մնացին ժողովուրդը, ապրանքները դրած։ Ասում են, որ երթևեկությանն է խոչընդոտում, ցուցանումներ են։ Իրանց ամեն ինչը չի խոչընդոտում, տարածքն է խոչընդոտում։ Թող իրանք իրանց կալվածքները տնան, որտեղ են խոչընդոտում, նոր գան մեզի վնաս տան։ Այսքան ժողովրդի վնաս են տվել, հերիք չի, չեն բավարարվում։ Ոչ մի բանի չի խոչընդոտել։ Թող իրանք իրանց տարածքների, տների մոտի ասֆալտների մասին մտածեն, որ ավելանալով գնում են, ոչ թե գան էս 50 ընտանիքին անհաց թողեն։ Ապրանքներ եղել են կրպակներում, տեղյակ Ոնց չի եղել, չէ, դատարկել են տղաները։ Իսկ շուկայի մասով ամեն Շուկան շատ լավ շուկա է, աշխատում է, տնօրինությունը լավ տնօրինություն է, ոչ մեկ ռիսկ չունի մտնի ստե։ Դե թող մեկը մտնի, ասի շուկայի մասին, գլուխները մեկ-մեկ ջարդելով Դե դուրս ասում են կշպրտեն։ Տարիներ շարունակ այդ խնդիրը եղել է, շուկայի ապամոնտաժման հարցը էլ է դրվում, բայց ժամանակի հարց է։ Ոչ մի անգամ էլ չի եղել, ոչ էլ քանդելու նպատակ ունենք։ Փորձվեն մենակ։